Քոչարյանի այսօրվա խորաթեն է, հա։ Որպես պետական գործիչ, երբ սկսում ես կապիկություններ անել, մատնանշում է Փաշինյանի թմբուկ նվագելը։ Թմբուկ նվագելը կապիկություն է, էլի, հա։ Այն որ Փաշինյանը լիքը գործ պիտի ունենար ու թմբուկ նվագելու ժամանակ չպիտի ունենար, միլիոն անգամ ասել ենք, քննադատել ենք, լավ ենք արել, ճիշտ ենք արել։ Փաշինյանը պիտի մենակ վարչապետի գործ անի, ոչ թե զբաղվի պատարագաշինությամբ, կուսակրոնությամբ, թմբուկ նվագելով, այս ուրիշ հարց է, հա։ Բայց այս կյադեն որ ունի այսպիսի շատ երկար լեզու եւ ասում է կապիկություն չեմ անելու, բանը, իսկ ինչ է, կապիկություն է, թե չէ Մարս գործարանը 300-400 միլիոն դոլարանոց ծախել 60-56 միլիոն դոլարով։ Քոչարյան Ռոբերտին մեկը հարցրեք էլի, ասեք, եթե ուրիշ երկրի թիվ 1 պաշտոնյան նման գործարք անի, Մարս գործարանի անունը մի տվեք էլի, ասեք դա կապիկություն է, թե ինչ է, ինչություն է դա էլի։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։